Բարև բոլորին, եթերում Hizi Tube-ն է եւ այսօր մենք կուսանասիրենք iPhone 5S-ը։ Բոլորը կարծում եմ հայտնի է, բոլորին հայտնի է այս հեռախոսը, քանզի այն շատ հայտնի է մեր երկրում, սակայն ինձ չի թվում, թե այն վաստակել է այդ մեծ աստիճանի հայտնիությունը, բայց ինչևից է, մենք կարող ենք տեսնել ալյումինապատ մարմին, ինչպես եւ նախորդ iPhone 9-ը, iPhone 5-ինը։ Կոնկրետի մոտ հիմա սպիտակ տարբերակն է, սպիտակ եւ ոսկեգույն, եւ ինձ թվում է դիզայնը շատ հաջողված է եւ հետաքրքիր։ Եվ արտաքին տարբերություններից կարող ենք նկատել այստեղ dual flashlight-ը, իսկ քնի դեպքում միայն միակներ, սակայն ինձ թվում է, որ սա ինչ-որ տարբերություն չի տալիս, քանի որ ես համեմատել եմ ուրիշ հեռախոսների հետ, և ուրիշ Android հեռախոսների միակ flashlight-ը ավելի հզոր է, քան թե Apple-ի dual-ը։ Արտաքին տարբերություններից կարող ենք նկատել home screen-ի home button-ի տարբերությունը, քանի որ այն հիմա ձեռք է բերել Touch ID sensor, մատնահետքերի identification sensor, որը որ կարծիքով անիմաստ ֆունկցիա է, քանի որ այն ոչ միշտ է նորմալ աշխատում, պետք է միշտ ուղիղ դնել մատը, որպեսզի նորմալ այն կարողանա ճանաչել մատնահետքը, սակայն դիզայնի առումով ճիշտ որ ասեմ, ինձ ավելի դուր գալիս այս տիպի դիզայնը home button-ի, քան որ չգիտեմ, ավելի սիրուն է։ Եվ բազային iPhone 5S-ի վրա մենք կարող ենք տեսնել iOS 7-ը, որը որ տարբեր քննադատությունների առարկա դարավ, կախված Apple-ի տրադիցիաների հետ կապված, սակայն այն ինձ թվում է ավելի լավ է աշխատում, ավելի հաջողված է, քան թե հին տարբերակները, սակայն մեկ է ինձ iOS-ը դուր չի գալիս իր սահմանափակությունների պատճառով։ Դե կարող ենք տեսնել նույն notification bar-ը, սակայն այստեղ մի ուրիշ բար կա, որի շնորհիվ մենք կարող ենք տարբեր անջատումներն ու միացումները կատարել, ինչպիսիք են Bluetooth, Wi-Fi եւ այլն։ Այն iPhone 5S-ը օժտված է i7 պրոցեսորով Apple-ի, dual core 1.3 GHz, որը որ իմ կարծիքով այսօրվա դրությամբ շատ թույլ է, որ համեմատենք Qualcomm-ի կամ Nvidia-ի արտադրած mobile chipset-ների հետ, այն չնչին է 1.3 GHz-ը dual core։ Ունի առանձին պրոցեսոր, որը որ պատասխանատու է տարբեր գործողությունների համար, ինչպիսիք են ակսելոմետրը, եւ այլ այդպիսի մանրուքներ, դա արած է միայն այն բանի համար, որպիսի մարդկոցի աշխատանքը ավելի երկար տևի։ Այն օժտված է Retina display-ով, որի 326 PPI, եվ ինձ թվում է, որ այնքան էլ լավ չէ թույլատրությունը այս iPhone-ի էկրանի, եթե համեմատենք ուրիշ հեռախոսների, այն բավականին քիչ է, սակայն այն օժտված է լավ տեսախցիկով, ունի դե բացի սովորական ֆունկցիաներից ավելացել է դանդաղացրած կադրի ֆունկցիան, որը որ 120 կադր վարկյան է նկարում, շատ լավ է։ Հետագա թողարկումներում մենք փորձարկենք այս դանդաղացրած կադրի ռեժիմը, հիմա հնարավորությունը դրա չկա։ Դե ուրիշ, հա, նա մոռացա ասել, որ այն օգտված է 1 GB օպերացիոն հիշողությունով, որը որ նորից ինձ թվում է, որ քիչ է, փորձի համար կարելի է մի հատ խաղ մտնել, որ տեսնել ինչպես է արագորցությունը պրոցեսորի։ Դե մենք կարող ենք տեսնել, որ ամեն ինչ բավական հարթ է գնում, դա ի շնորհիվ iOS-ի, քանի որ այն թեթև է ի տարբերություն ուրիշ mobile ծրագրերի օպերացիոն համակարգերի, կարելի ասել դա միակ պլյուսն է iOS-ի, սակայն եվ կարող ենք տեսնել multitasking, ինչպես Android-ում եւ Windows Phone-ում, որը որ ավելի հարմար է, քան հին ֆունկցիան, որպես ծրագրերը փակվի։ Դե բասային կոմպլեկտացիայի մեջ մտնում է earpod-երը, նոր սերնդի
Det bare så charger եւ այդքանը եւ որոշակի գրականություն, սթիքերներ ու վերջ։ Ահա մենք կարող ենք տեսնել iPhone-ի տուփը փոքր, ինչպես նախորդներինը եւ զսպված դիզայնով։ Շնորհակալություն, այսքանը, եթերում Easy Tube-ներ։ Խնդրում եմ լայքեք եւ share արեք մեր վիդեոները եւ subscribe արեք մեր ալիքին։ Նախօրոք շնորհակալություն, ցտեսություն։